Բարձրաշանթի եթերը շարունակում է հորիզոնը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը հոկտեմբերի 12-ին աշխատանքային այցով կմեկնի Ռուսաստանի Դաշնություն։ Մոսկվայում տեղի կունենա Նիկոլ Փաշինյանի եւ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի հանդիպումը։ Տեղեկացնում են Հայաստանի Հանրապետության վարչապետի աշխատակազմի մամուլի ծառայությունից։ Կողմերը կքննարկեն երկկողմ հայտարարությունների կատարման ընթացքին, տարածաշրջանում կայունության ամրապնդման, տնտեսական կապերի վերականգնման հետագա քայլերին ու տեղի ունեցող զարգացումներին վերաբերող հարցեր։ Նիկոլ Փաշինյանն ու Վլադիմիր Պուտինը քննարկեն նաև հայ-ռուսական դաշնակցային հարաբերությունների օրակարգային, ինչպես նաև ինտեգրացիոն միավորումներում հետագա փոխգործակցությանը վերաբերող հարցեր։ Հայաստանի պաշտպանության նախարար Արշակ Կարապետյանը երեք աշխատանքային այցով մեկնել է Մոսկվա։ Աշխատանքային այցի այլ մանրամասներ պաշտպանության նախարարությունը չի հրապարակել։ Ռուսական զորախմբի հրամանատարությունը հետաքննություն է իրականացնում ադրբեջանական դիպուկահարի Կրակոցից Մարտակերտի շրջանում խաղաղ բնակչի զոհվելու փաստով, հայտնում է Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը։ Հիշեցնենք, որ հոկտեմբերի 9-ին Մարտակերտի շրջանում Շպանգցի մոտ գյուղատնտեսական աշխատանքների ժամանակ ադրբեջանական կողմի գնդակոծության հետևանքով մահացու վիրավորում է ստացել Մատաղիս գյուղի բնակիչը։ Ռուսական զորախմբի հրամանատարությունը միջադեպ է հետաքննում է երկու կողմերի ներկայացուցիչների մասնակցությամբ, ասվում է Ռուսաստանի Դաշնության պաշտպանության նախարարության տեղեկագրում։ Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազությունը մանրամասներ է հրապարակել հոկտեմբերի 9-ին Մարտակերտի համայնքի վարչական տարածքում ադրբեջանական դիպուկահարի կողմից արձակված Կրակոցից մահացած տրակտորիստի դեպքի առիթով։ Նախքան գյուղատնտեսական աշխատանքները սկսել է, հաշվի առնելով տեղանքի սահմանամերձ լինելը, Մարտակերտի քաղաքային համայնքի և պաշտպանության բանակի ներկայացուցիչների միջնորդությամբ այդ տեղանք են ներկայացել ռուս խաղաղապահները աշխատանքների անվտանգությունը ապահովելու համար։ Ըստ նախնական տեղեկությունների, վարորդը սկզբում խուսափել է վարել գյուղատեխնիկան, սակայն խաղաղապահներից մեկը առաջարկել է նրա հետ անձամբ նստել խցիկում որպես անվտանգության լրացուցիչ երաշխիք։ Ըստ ականատեսների պնդման, այդ եղանակով նրանք մի քանի պտույտ են կատարել։ Դեպքից հետո գյուղատնտեսական աշխատանքները դադարեցվել են ոչ միայն այդ, այլև սահմանամերձ այլ հատվածներում։ Փաստի առթիվ նույն օրը հարուցվել է քրեական գործ ազգային, ռասայական կամ կրոնական ատելության շարժարիթով սպանություն կատարելու հոդվածով։ Ադրբեջանի զինված ուժերի կողմից հրադադարի կոպտագույն խախտմամբ քաղաքացիական անձի սպանության դեպքի վերաբերյալ առկա տվյալները փոխանցվել են Արցախում տեղակայված Ռուսաստանի Դաշնության դատախազության ներկայացուցիչ ներին, հայտնում է Հայաստանի Հանրապետության դատախազությունը։ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարար Արարատ Միրզյանը ընդունել է Հայաստանում Բելարուսի դեսպան Ալեքսանդր Կոնյուկին։ Առևտրատնտեսական կապերի ակտիվացման համատեքստում քննարկվել է տնտեսական համագործակցության հարցերով հայ-բելարուսական միջկառավարական համատեղ հանձնաժողովի գործունեությունը։ Զրուցակիցները մտքեր են փոխանակել նաև տարածաշրջանային նշանակության հարցերի վերաբերյալ։ Հայաստանի Հանրապետության պատմության մեջ առաջին անգամ մեր երկիր կայցելի Հնդկաստանի արտաքին գործերի նախարարը Սուբրահմանյան Ջայնշակարը Հայաստանում կլինի հոկտեմբերի 12-ին և 13-ին, այս մասին հայտնել է Հնդկաստանի արտաքին գործերի նախարարությունը։ Այսի շրջանակում կքննարկվեն երկկողմ հարաբերությունների առաջընթացն ու տարածաշրջանային զարգացումները։ Հնդկաստանի արտաքին գործերի նախարարը Հայաստանում հանդիպումներ կունենա վարչապետ Նիկոլ Փաշինյանի, արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանի և ազգային ժողովի խոսնակ Ալեն Սիմոնյանի հետ։ Թուրքիայի պետական խորհուրդը հաստատել է ԱԿՕՍ-ի նախկին խմբագիր Հրանտ Դինքի կնոջ Ռաքել Դինքի նրանց զավակների 1.5 միլիոն լիրա, շուրջ $168,000 փոխհատուցման պահանջը բավարարող Ստամբուլի 6-րդ վարչական դատարանի որոշումը։ Հիշեցնենք, որ Դինքի ընտանիքը Թուրքիայի ներքին գործերի նախարարության դեմ հայց էր ներկայացրել Ստամբուլի դատարան, պնդելով, որ ներքին գործերի նախարարությունը ծառայողական թերացում է ունեցել Հրանտ Դինքի սպանության գործում։ Դատարանը միաձայն բավարարել էր հայցը, սակայն ներքին գործերի նախարարությունը բողոքարկել էր դատարանի վճիռը։ Պետական խորհուրդը այդպիսով չի բավարարել Թուրքիայի ներքին գործերի նախարարության բողոքը և ընդունել է Դինքի ընտանիքի պահանջը։ Աֆղանստանից ամերիկյան զորքերի դուրսբերումից հետո առաջին անգամ Դոհայում բանակցություններ են կայացել Թալիբան արմատական շարժման և Միացյալ Նահանգների ներկայացուցիչների միջև։ Ըստ Միացյալ Նահանգների պետքարտուղարության խոսնակ Նեդ Փրայսի, քննարկումները եղել են անկեղծ և պրոֆեսիոնալ։ Վաշինգտոնը համաձայնել է մարդասիրական օգնություն տրամադրել աֆղան ժողովրդին, սակայն հրաժարվել է ճանաչել երկրի նոր ղեկավարներին։ Միևնույն ժամանակ Թալիբանի ներկայացուցիչ Զաբիհուլա Մուջահիդը հարցազրույց է տվել 10 գործակալությանը, նշելով, որ Ռուսաստանի հետ բանակցություն ներ են տարվում Մոսկվայի կողմից Թալիբանի կառավարության ճանաչման շուրջ։
Gazi gândi pacearul arăceațați Europa ca încă nejami luțumă miciuca in energetica e zargațumne, evait volor tinerea rumă, Evrahanzna Jogovic, anaci țuța acum, am apatascan na hazărnuțiană, ajac țuțiune, haitnel, Europa ca în tasă ierchirea. Smasin hamate hotvațum, haitele în Franția, economica e finanțării naharare, e nu ingerate știuțiunu marțiuna beruțian, harțerov naharar patviraca. Na hazărnuțiană, ajac țați pe tuțiunere vestahe în care vor eusuna sirele ați tu gazi, țațăr artanetman pe energie artadruțian, bolor tehnologia nere. Ինչպես նշել են հոդվածագիրները, խաղաղատոմը կնպաստի էներգետիկ ոլորտում կայունությանը սպառողին գների տատանումից պաշտպանելու և Եվրոպայի էներգետիկ անկախությունը պահպանելու միջոցով։ Համաշխարհային բանկի գնահատմամբ 2021-ի առաջին կիսամյակում Հայաստանի տնտեսությունը սպասվածից արագ է վերականգնվում և նախկինում նախատեսված 3.4%-ի փոխարեն այժմ Հայաստանի համար կանխատեսվում է 6.1%-անոց տնտեսական աճ։ Ինչով է սա պայմանավորված, թեմայի շուրջ Արամ Աբրահամյանը զրուցել է տնտեսագետ Թաթուլ Մանասերյանի հետ։ Անդրադարձ է եղել նաև հարցին, թե համաշխարհային շուկայում գազի գնի աճը ինչ ազդեցություն կարող ունենալ Հայաստանի տնտեսության վրա։ Այս իրավիճակը ԵԱՏՄ-ի և մասնարապես Հայաստանի վրա չի ազդի գազի գների առումով։ Կարծում եմ, որ կարճաժամկետ ցնցումները չպետք է ազդեն, որտեղ մենք ունենք երկարաժամկետ համագործակցության պայմանագիր, ավելին ասեմ, Հայաստանի Հանրապետությունը լինելով Եվրասիական տնտեսական միության անդամ երկիր, արդեն 3-4 տարի հետո, երբ հուսանկար խոսքը կամ պայմանավորվածությունը իրականություն կդառնա, էներգետիկ շուկան, գազային շուկան կձևավորվի, և այստեղ միասնական գները ձեռնտու են բոլոր անդամ 5 երկրներին, միգուցե բացառությամբ Ռուսաստանը, որտեղ Ռուսաստանը այս պարագայում 4 իր բարեկամ երկրներին, գործընկեր երկրներին, նույնիսկ եթե համաշխարհային գները բարձրացան, ապա ներքին շուկայում պետք է փորձի պահպանել ավելի արտոնյալ գներ։ Եվ տնտեսությունները այսպես թե այնպես վերականգնվում են COVID-ից հետո, և դա նաև Հայաստանին է վերաբերվում, և այդ առումով ուզում եմ հիշեցնել համաշխարհային բանկի կանխատեսումները, որը ավելի օպտիմիստական կանխատեսում է ներկայացրել, և 3.4%-ը տնտեսական աճի դարձրելը 61%, ինչով է այդ օպտիմիզմը, համաշխարհային բանկի այդ օպտիմիզմը պայմանավորված։ Ասեմ, որ ոչ միայն համաշխարհային բանկի, նախ Հայաստանի Հանրապետության կենտրոնական բանկն է վերանայել և բարձրացրել կանխատեսումը Հայաստանի տնտեսության համար, արժույթի միջազգային հիմնադրամն է բարձրացրել, Եվրոպական բանկը վերակառուցման և զարգացման, սա նույնիսկ սպասումների առումով կարող է շատ դրական ազդակ տալ Հայաստանի տնտեսությանը, բայց թույլ տվեք այստեղ նաև վկայակոչել մի այսպիսի արտահայտություն, որը հնչել է մեկ կամ մեկ կես ամիս առաջ, Հայաստանի տնտեսությանը պետական այրերից մեկը 30% ասեց, որ հնարավոր է, մենք պետք է զգուշ լինենք, որովհետև երբ որ չեն կատարվում այդ կանխատեսումները, սպասումները կարող են շեշտակի ընկնել և դա մեծ վնաս կարող է հասնել, հատկապես ներդրումային միջավայրի առումով, բայց ես լավատեսեմ, ճիշտ եք նշում, COVID-ից հետո որոշ առումով բարենպաստ վիճակ է ստեղծվել, և մենք պիտի մաքսիմալ դա օգտագործենք, որպեսզի կարողանանք տնտեսության աշխուժացման փուլ բերել։ Եվ այստեղ իհարկե և գազի գները նշանակություն ունեն, և էլեկտրաէներգիայի գները, և ջրի սակագնի հետ կապված, այսինքն սպառումը ավելանալու է, և այս իմաստով ես կարծում եմ հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովը պետք է փորձի զսպել այն միտումները, որ նկատվում են այդ կառավարիչների կողմից։ Ըստ համաշխարհային բանկի մյուս տարվա կեսերին մենք կհասնենք նախա COVID-ային վիճակի, հասանք, դա առանձնապես մի երևելի, այսպես խոստովանենք վիճակ չէր։ Իհարկե, մենք շատ գոհ ենք այդ վիճակից, մենք պարզապես շատ հստակ պետք է թիրախները դնենք և հասկանանք, թե Հայաստանի տնտեսությունը ի վերջո ինչի վրա պետք է իր հույսը դնի, ինչ ուղղվածություն պետք է ունենա։ Մենք ամեն ինչ է, որ կարող ենք արտադրել, կամ այսպես ինչպես հիմա է, քաոտիկ և իներցիոն զարգացում էլ չենք կարող ունենալ, եթե ուզում ենք այդ տերմինները օգտագործել, ներառական, չգիտեմ, մարդկային զարգացում և առայժմ վերականգնողական տեմպեր են մեզ մոտ, և դրա համար ես կարծում եմ, որ պետք է ականջալուր լինել փորձագիտական հանրությանը, կան հստակ ուղենիշներ,
որոնք Հայաստանի Հանրապետությունը պետք է անպայման ուշադրություն դարձնի, դա գյուղատնտեսությունն է, որը հենց քաոտիկ է այսօր զարգանում, ինչքան էլ որ փորձում են տարբեր ծրագրեր առանձին սոցիալական բնույթ կրող, հենց COVID-ի ժամանակ հիշում եք, որ բայց դա հասցեատեր չունեցավ ցավոք սրտի, շատերը որոնք կարող են դրա շահառուն լինել չեղան, այսինքն պետք է ուղղակի գնալ այդ տնտեսություններ եւ իրենց աջակից լինել, ընդհանուր առմամբ համակարգված մոտեցում պիտի ցուցաբերվի ագրարային քաղաքականությամբ։ Մենք այսօր այն ինչ որ մեր հպարտություններ տեղեկատվական տեխնոլոգիաներ արդեն զիջում ենք այդ խորհրդային երկրներից առնվազն 5-ին, եւ այստեղ Բելարուսը չեմպիոն է վաղուց, հրաշալի ծրագրեր իրականացնում է եւ Ճապոնիայի հետ եւ Եվրամիության հետ եւ այլ, այսինքն մենք պետք է հետ փորձենք բերել մեր դիրքերը, իսկ դա հեշտ չէ, որովհետև ավելի լավ է ձեռք բերել, քան պահպանել։ Եվ փոքր բիզնեսի առնչությամբ, ոչ թե փոքր ու միջին, այլ ուզում եմ շեշտել փոքր բիզնեսի առնչությամբ, մենք պետք է շատ հետևողական լինենք, այսինքն աճեցնենք միկրոից դեպի փոքր, փոքրից տանենք միջին, իսկ այս մեխանիզմները կան, պարզապես պետք է գործադիրը ականջալուր լինի նաև այդ հորդորներին։ Այսօր մամուլի ասուլիս է հրավիրել Շիրակի մարզի դատախազ Գուրգեն Գրիգորյանը, նա ներկայացրել է անցած 9 ամիսների կատարած ու բացահայտած հանցագործությունների տվյալները։ Դատախազի նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ մարզում 34-ով նվազել է բնակարանային և տրանսպորտային միջոցներից կատարված գողությունների թիվը, ինչին նպաստել են բազմաբնակարան շենքերի մուտքերում ու հարակից տարածքներում տեղադրված տեսահսկման սարքերը։ Գուրգեն Գրիգորյանը նաև խոսել է նախաքննության փուլում գտնվող այնպիսի քրեական գործերի մասին, որոնք վերաբերում են հապորին Գույքի և հողատարածքների ձեռքբերմանը, համայնքապետերի թույլ տված չարաշահումներին, թմրամիջոցների շրջանառման դեպքերին ու կավատությանը։ Հարուցված քրեական գործերի շրջանակներում պետությանն ու համայնքներին պատճառված ընդհանուր վնասը գնահատվել է 80 միլիոն դրամ, որից 11 միլիոնը արդեն վերականգնվել է։ Աշխատու ժամանակահատվածում արձանագրվել են սպանության 3 դեպքեր։ Դեպքերն աճել են 1-ով։ Սակայն ցանկանում եմ նշել, որ 3 սպանության 3 դեպքերն էլ բացահայտված են, 2-ով նախաքննություններն ավարտված է, գործերը գտնվում են Շիրակի մարզին Տարերոսյան դատարանում, 1-ով նախաքննությունը շարունակվում է, գտնվում է ավարտական փուլում։ Արձանագրվել է սպանության փորձի 1 դեպք, որը ևս բացահայտված է, այստեղ ունենք դեպքերի նվազում, նախորդ տարվա նույն ժամանակահատվածում արձանագրված եղել սպանության փորձի 2 դեպքեր։ Դիտավորությամբ առողջանը ծանր վնաս պատճառելու 13 դեպքեր են արձանագրվել, այս հանցատեսակով ևս ունենք նվազում 4 դեպքերով, սրանցից 10 դեպքերը բացահայտված են, 3-ը դեռևս բացահայտված չեն։ Հրազենի ռազմամթերքի ապօրինի շրջանը առողջան 51 դեպք է արձանագրվել, այստեղ ունենք դեպքերի աճ 20-ով, որը հիմնականում պայմանավորված է բնակչության շրջանում հետաքննության մարմ և դատախազության կողմից տարված բացատրական աշխատանքներով։ Ունենք ավազակության 2 դեպքեր, աճել է դեպքերը 1-ով, ցավոք 2 դեպքերն էլ մինչև օրս բացահայտված չեն։ Երեք Հայաստանում կատարվել է 5814 թեստավորում, որից հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 601 նոր դեպք, ինչը կազմել է թեստավորվածների 10.3%-ը։ Ունենք 891 առողջացած, գրանցվել է 27 վարակագրի մահվան դեպք, որից մեկ այլ հիվանդության պատճառով։ Փաստացի հիվանդների թիվը հասել է 16997-ի։ Հորիզոնում այժմին այսքանն էր, մեր հաջորդ հանդիպումը ժամը 18-ին է առայժմ։
Շանթ Գյումրի հեռուստաընկերության եթերին կարող եք հետևել ցանցային օպերատորների հետևյալ կապուղիներով. Ռոստելեկոմ 905-րդ ալիքով, Դելտա Տելեկոմ 48-րդ ալիքով, Տելեմաքս 2-րդ կամ 3-րդ ալիքներով, Օպտիկոմ 905-րդ ալիքով, Արփինետ 18-րդ ալիքով, Շիրակ Տելեկոմ 2-րդ ալիքով։